Լիլիթն ամենուր բուհ է հասնում ամենակիչը 40 րոպեում, հաջող 2-երթուղային է փոխում, որ չուշանա, սակայն ավան առնջից քաղաքի կենտրոն հասնելը իսկական փորձություն է։ 2 տարի տարապելուց հետո գտել է ելքը, շուտով ամենառավոտ պոլիտեխնիկ կհասնի Հեծանիվով։ Սաղ ասում են, թե ոնց ես հասնելու Հեծանիվով համալսարան։ Դիքեր են, ես ինչ-որ խնդիրներ են, բայց ամենայն դեպս ինձ համար ավելի հեշտ է Հեծանիվով հասնելը, պրոբկեքի մեջ չեմ մնա ու չենք աղտոտի օդը։ Լիլիթն ասում է, ինքը Հեծանիվ չի հայտնագործել, եվրոպացիների երթևեկության հիմնական միջոցը Հեծանիվն է տասնյակ տարիներ։ Կուրսում արդեն 10 համակիր ունի, երիտասարդ ճարտարապետները հարցում են անցկացրել ու պարզել, որ համակիրների թիվը բուհում ավելի մեծ է։ Համալսարանի 27.5%-ը պատրաստ է հաճախել համալսարան Հեծանիվով, որը շատ մեծ տոկոսը, թեկուզ եւ 10-ը հաճախի, բայց մեզ արդեն դա բավարար է։ Լիլիթն ու իր համակուրսեցիները Հեծանիվ Պլյուս հասարակական կազմակերպության անդամներ են։ Հեծանիվներով հաճախ արշավի են գնում մոտակա մարզեր, դիմել են երիտասարդական ծրագրերի հիմնադրամ, որը հաստատել է նրանց 300,000 դրամ արժողությամբ ծրագիրը Պոլիտեխնիկի և Մայր Բուհի տարածքում հեծանվակայաններ կառուցելու համար, յուրաքանչյուրում 10 Հեծանիվի համար։ Հասարակական կազմակերպության նախագահ Սամվել Հովանիսյանն արդեն մշակել է կայանատեղիների նախագիծը։ Մենք դիզայն ենք արել ինստիտուտի բակում, մոտավոր պատկերել ենք, թե ինչպես կարող է լինել։ Սա մոտավոր կոնստրուկցիան է, բայց մենք մի քիչ ավելի զարդարելու ենք, մոտավորապես այս տեսքն է ունենալու։ Գումարը բավարար է միայն հեծանվակայաններ կառուցելու համար, սակայն բաց է մնում կայանած հեծանիվների անվտանգության խնդիրը։ Հեծանիվ Պլյուսի անդամները բուհերի ղեկավարությանը խնդրելու են կազմակերպել տարածքի հսկողությունը տեսախցիկներով։ Ռեկտորները պետք է համաձայնվեն և իմ կարծիքով իրենք պետք է դիմում գրեն քաղաքապետարան, համապատասխան թույլտվություն ստանալուց հետո 15 օրվա ընթացքում կայանատեղին պատրաստ կլինի և պատրաստ կլինի շահագործման։ Այսօր ճարտարապետաշին արարական համալսարանի դիմաց ազատ տեղ չկա, ամբողջը զբաղեցրել են ավտոմեքենաները։ Հեռու չէ այն օրը, երբ նրանց կողքին կհայտնվեն նրանց էկոլոգիապես մաքուր բարեկամները։